Շնորհակալություն։ Հա, խնդրեմ, հեսա խոսքը փոխանցեմ Տիկին Վարդանյանին։ Տիկին Փոստանջյան, ես դեղերի կարիք դեռ չունեմ։ Չնայած որ այսպես, այսպես որ շարունակվի, վստահաբար կարող է նաև դրա կարիքն էլ ունենամ, բայց անկեղծ ասած միակ կարիքը որ չունեմ, դա տենց զառանցանքներ լսելն է։ Խնդրեմ, տիկին, նախ Տիկին Փոստանջյան, սա բուլվար չի, դուք ձեր բակում չեք, ձեր հայրիկի տան կողքի շինարարությունը հասկանում եմ, որ անձնական խնդիր է եւ ձեր հայրիկի անձնական խնդիր է եւ Տիկին Փոստանջյան, սա ասում եմ, բուլվար չի, մի ստիպեք ինձ ձեզ հեռացնել այս դահլիճից։ Մի ստիպեք ինձ, Տիկին Փոստանջյան, մի բան, ոչ, ասեցի, այս զառածանքը լսելու կարիքը չունեմ ընդամենը։ Ոչ, դեռևս ոչ, համենայն դեպս։ Խնդրեմ, Տիկին Վարդանյան,